Այսօր ձեզ համար մենք բերել ենք Հովհաննես Թումանյանի 5 հեգյատ, որը դուք լավ գիտեք, բայց այսօր այդ հեգյատները ձեզ համար նորից կպատմեն մեր տիկնիկները։ Այսօր ձեր հյուրն է Կապանի տիկնիկային թագուհը։ Մենք ձեր մանկապարտեզ անցածների եկել ենք մեծ ներկայացումով Սասունցի Դավիթ, իսկ այժմ բերել ենք Հովհաննես Թումանյանի հեգյատները փոքրիկների համար։ Մեր հովանավորն է Կալուս Բիլբեկյան հիմնադրամը, որի շնորհիվ մենք 320 կիլոմետր եկել ենք ասել համայր այստեղ, որովհետև ձեզ համար ցույց տանք մեր հեգյատները տիկնիկների լեզվով։ Սիրելի երեխաներ, դուք հիշեցիք Թումանյանի հեգյատները։ Այո։ Ես նկատեցի, որ երեխաներ կան լանգիր գիտեին հեգյատները, հետները հավասար խոսում էին։ Մենք շատ ուրախ ենք, որ այսօր այստեղ են, որ ձեր մոտ ենք, որ դուք նայեցիք և հիշեցիք նորից մեր սիրելի հեգյատների հերոսները։